Թողարկման այս հատվածում էլ եղանակի կանխատեսումներին անդրադառնանք։ Փոփոխական եղանակը մեր հանրապետության տարածքում շարունակվում է եւ երեկոյան ժամերին ուղեկցվում է ուժեղ քամիներով ու կարկուտով, մեծ վնասներ հասցնելով բնակչությանը։ Ինչ են կանխատեսում օթերթաբանները մոտակա օրերի համար, տեղեկանանք մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանից։ Բարի երեկո, Արմինե։ Բարի երեկո։ Արդյոք տեղումնային եղանակը դեռ շարունակվելու է։ Ըստ օթերթաբանների կանխատեսումների, ամպրոպային տեղումները հունիսի 6-ին կպահպանվեն առայժմ միայն հյուսիսային շրջաններում, սակայն հաջորդ օրվանից տեղումներ կլինեն հանրապետության ամբողջ տարածքում։ Առանձին շրջաններում կարկուտի հավանականություն կա, հուսանք, որ վնասները մեծ չեն լինի։ Տեղ-տեղ սպասվում է նաև ուժգին քամի 20-25 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանն առայժմ էապես չի փոխվի, օդի ջերմաստիճանի փոքրիչ նվազում կանխատեսվում է հունիսի 7-ից, այժմ ջերմաստիճանների մասին։ Շիրակում, Կոտայքում եւ Գեղարքունիքում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 10, ցերեկային ժամերին մինչեւ 31 աստիճան տաքություն։ Արագածոտի լեռնային շրջաններում օդի նվազագույն ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 10, ցերեկային ժամերին 31 աստիճան տաքություն։ Արագածոտի նախալեռներում գիշերը 18, ցերեկը մինչեւ 37 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 19, ցերեկային ժամերին մինչեւ 39 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 11, ցերեկային ժամերին առավելագույնը 32 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 14, ցերեկը մինչև 35 աստիճան տաքություն է սպասվում։ Սյունիքի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 10, ցերեկային ժամերին 31, Սյունիքի հովիտներում գիշերը 18, ցերեկը մինչև 39 աստիճան տաքություն։ Կայուն եղանակը կպահպանվի նաև Արցախում։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 16, ցերեկային ժամերին մինչև 35 աստիճան տաքություն։ Ջավախքում էլ անպամած եղանակը կպահպանվի առաջիկա օրվա ընթացքում, ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը մոտ 2 աստիճանով կբարձրանա։ Գիշերը սպասվում է 19, ցերեկային ժամերին մինչև 30 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում էլ երեկոյան ժամերին առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև, ամպրոպ, ինչպես նաև քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 20, ցերեկային ժամերին բավականին բարձր 39 աստիճան տաքություն։ Ահա այսքանն էլ եղանակի մասին։ Շնորհակալություն, Արմինե։ Երկիրն այսօր այս թողարկման համար առանձնացրել էինք այսքանը։ Խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։